Եվ այսպես ուշադրություն։ Մամուլում գրում են այն մասին, որ վերջին շրջանում կարծես թե հայ գումարությանի եւ իշխանությունների հարաբերությունները սկսել են կարգավորվել, եւ ժամանակին եղած կոնֆլիկտները չեն խանգարում նրանց այսօր միմյանց հետ աշխատել։ Սեպտեմբերի 1-ին հայ գումարությանը եւ իշխանության ներկայացուցիչները բացեցին դպրոց, որը վերանորոգվել էր, եւ այդ ամեն ինչը դարձավ պատճառ, որպեսզի կարծեն այն, որ հայ գումարությանը եւ իշխանությունների հարաբերությունները կարգավորվել է։ Իշխանությունները ցանկանում են քաղաքապետի պաշտոնին տեսնել Խաչատուր Սուքյասյանին։ Սա գաղտնիք չէ ոչ ոքի համար։ Դրա համար առաջնային խնդիր են դրել հեռացնել Հայկ Մարությանին, որպիսի նոր ընտրությունների արդյունքում իրենք կարողանան Խաչատուր Սուքյասյանին բերել առաջ։ Հետո հասկացան հետևյալը, որ եթե օրինակ այս օրերին Հայկ Մարությանին հեռացնեն պաշտոնից, նա հրաժարական տա, հասնեն իրենց ուզածին, առաջիկայում լինի քաղաքապետի ընտրություններ, ապա Խաչատուր Սուքյասյանը չունի որևէ երաշխիք, որ այդ ընտրություններում միանշանակ ինքը հաղթող է դուրս գալու։ Դրա համար որոշել են, որ Հայկ Մարությանի հետ հարաբերությունները կարգավորելը ավելի լավ եւ նպաստալից է այս իշխանությունների համար, քան Մարությանի հետ լարել հարաբերությունները, հանել նրան պաշտոնից, Սուքյասյանին առաջադրել այդ պաշտոնին, եւ պարզ չէ, որ Սուքյասյանը 100%-ով կարող է հաղթել։ Ամեն ինչ գնալով փոխվում է և շատ արագ է փոխվում ու նոր զարգացումներ են տեղի ունենում քաղաքական դաշտում, այն վստահելի իշխանությունը, որ կար այլևս վստահելի չէ, և վստահելի չեն այդ իշխանության անդամները, և այդ անդամների պատճառով Նիկոլ Փաշինյանը 3 տարի շարունակ կորցրեց իր մեծ վարկանիշը։ Այո, իրականությունը այն է, որ իր շրջապատող մարդկանցից ինքը պարբերաբար վնասներ է ստանում, եւ այդ վնասները հանգեցնում են ժողովրդի վստահության կորուստին իր նկատմամբ։ Իր թիմակիցներից որոշների խնդրանքով է Նիկոլ Փաշինյանը Խաչատուր Սուքյասյանին բիզնեսմենին մտցրել քաղաքականություն։ Այդ խնդրողներից մեկը նաեւ եղել է Ալեն Սիմոնյանը, որ մտերմիկ կապեր ունի Խաչատուր Սուքյասյանի հետ, և շատերը նաև այս պատճառով հեռացան Նիկոլ Փաշինյանի թիմից, նրան մեղադրելով, որ նա տասնյակ տարիներ շարունակ իր պայքարածի դեմ է դուրս եկել, պայքարում էր օլիգարխների դեմ, այսօր ինքն է իր ձեռքով ստեղծում իր սեփական օլիգարխները, որոնք ծառայելու են իրեն ձայն բերելու գործում օգնելու համար։ Նիկոլ Փաշինյանը ընտրությունների արդյունքների վրա վստահ չի եղել, դրա համար էլ Խաչատուր Սուքյասյանին բերել է իր թիմ։ Սուքյասյանը կոնկրետ ձայները ունեցել ապահովված, դրանք եղել են իր շրջապատի մարդիկ, բիզնեսում իր աշխատողները, գործընկերները միգուցե նաև, և կոնկրետ այդ ձայները դեր են խաղացել Նիկոլ Փաշինյանի որոշման համար։ Խաչատուր Սուքյասյանը սկզբում խոսում էր այն մասին, որ ինքը մտել է քաղաքականություն և սպասում է ավելի լուրջ պաշտոնի, քան օրինակ փոխվարչապետը կարող է լինել, բայց այսօր դեռևս Խաչատուր Սուքյասյանը որևէ պաշտոն չունի, միայն պատգամավորական մանդատ ունի և ներկայանում է ազգային ժողովի նիստերին, իսկ ինչ պաշտոն պետք է տա Փաշինյանը Սուքյասյանին, որը կարող է լինել ավելի բարձր, քան փող վարչապետի պաշտոնն է։ Միանշանակ քաղաքապետի պաշտոնը, որը նաև կարող է օգնել Սուքյասյանին իր սեփական բիզնեսները ավելի ծաղկացնելու համար։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Այնինչ արեց ուղիղ եթերում Վլադիմիր Սալավյովը, դա ամբողջ ադրբեջանցների և թուրքերի բառացիորեն ոչնչացումն էր։ Եթերի ընթացքում, երբ տվյալ հաղորդաշարին ներկայ էին տարբեր հյուրեր, որոնք ներկայացնում էին տարբեր կողմերի շահեր, ադրբեջանամետներ, հայամետներ և այլն, Սալավյովը կանգնեցրեց եթերը և ասաց հետևյալը. «Ոչ ոք թող չխո ոսի այն մասին, թե Արցախը հայկական չէ, Արցախը հայկական է և սրա մասին գիտեն բոլորը, ադրբեջանցները պետք է սա ընդունեն, ընդունում են բոլոր և այստեղ այլ տարբերակ չկա, Արցախը հայկական է և վերջ, ոչինչ չի քննարկվում»։ Տվյալ հերուստա լրագրող և մեկնաբանը հանդիսանում է իշխանությունների, ռուսական իշխանությունների մտերիմը, և նա ինչ խոսում է, պետք է նաև հասկանալ, որ խոսում է ռուսական իշխանությունը, հետևաբար Ադրբեջանի Ռուսաստանի դաշտ
առաջնությունը ուղիղ ուղիղ կերպով ասում Արցախը Հայաստան է եւ վերջ ու կարողանում է դրա տակից հանգիստ դուրս գալ։ Իսկ Հայաստանում ինչ են մտածում Արցախի մասին։ Այսօր Արցախը տոնում է իր անկախության 30-ամյակը։ Դե անկախություն այլևս չմնաց։ Արցախի 75%-ը գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ։ Հայաստանի Հանրապետությունից Արցախ են մեկնել միայն ազգային ժողովի ներկայացուցիչները, 1-2 պատգամավորներ։ Ո՞ր է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Ինչու Արցախ չի մեկնում Նիկոլ Փաշինյանը, երբ նա Արցախում մեծ հանրահավաքի ժամանակ իրեն վստահող եւ սիրող արցախցիների առջև ասաց հետեւյալը. Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այսօր Հայաստանի մի մաս Արցախը տոնում է 30-ամյակը անկախության եւ այդ նույն Նիկոլ Փաշինյանը չի գնում եւ չի շնորհավորում արցախցիներին։ Ինչու՞, կա անվտանգության խնդիր։ Իհարկե ոչ ռուսական զորքը հսկում է ամբողջ իրավիճակը։ Աննա Հակոբյանը շուշի էր հրավիրում Մեհրիբան Ալիևային թեյի խմելու։ Անարդարություն եղավ, Մեհրիբանը վերցրեց շուշին ամբողջությամբ, Հակոբյան Աննային էլ չհրավիրեց։ Արցախի ժողովուրդը մեծ տառապանքի արժանացավ, մեծ հույսով էր նայում Հայաստանի նոր ղեկավարությանը եւ մտածում էր, որ վերջապես իր խնդիրը լուծող է եկել։ Ստացվեց այնպես, որ այսօր Նիկոլ Փաշինյանը երես չունի ուղակի Արցախ գնալու։ Եթե ունի, թող գնա։ Բոլորը հաստատ իրեն են սպասում եւ ունեն հարցեր տալու հետագա բանակցությունների վերաբերյալ եւ ուզում են իմանալ, թե իրենք այդ հողում ապրելով ինչ անվտանգության երաշխիքներ ունեն եւ ունեն թե չունեն վերջապես։ Վաղը մյուսով Ադրբեջանը կարող է վերցնել նաեւ Ստեփանակերտը եւ հայկական կողմը ոչինչ անել չի կարող։ Այս ամեն ինչը պետք է բացատրել Արցախի ժողովրդին ու հասկանանք, որ ժամանակին ուղակի շատ խապվեց ժողովուրդը, մեղավոր է նաև նախկին իշխանությունը Սերժ Սարգսյանը, ով որ Արցախում էլ ծնված և մեծացած մարդ էր, ժամանակին իր սիրելի Արցախի խնդիրը չկարողացավ լուծել։ Հիմա Արցախը կտրված է Հայաստանից, պետական բարձրաստիճան մարդիկ, կառավարության անդամները չմեկնեցին Արցախ, վախեցան ադրբեջանցներից, վախեցան նաև Արցախի ժողովրդից։ Բայց ինչպես է Արայիկ Հարությունյանը շարունակում ղեկավարել Արցախը, որովհետև Արայիկ Հարությունյանը հանրահավաք արեց Ստեփանակերտի կենտրոնում, այնտեղ էին հավաքվել թե ընդդիմադիրները եւ թե նրա աջակիցները։ Ստացվեց այնպես, որ նա ուղիղ նայեց բոլոր մեղադրանքներին ու պատասխանեց, նաև վիրավորանքներ էին հնչեցվում իր երեսին ուղիղ իր դիմաց կանգնած մարդկանց կողմից։ Ինչու Փաշինյանը նման հանդիպում չի կազմակերպում և պետք է իրականության աչքերին ուղիղ նայել։